Սիրելի հայրենակիցներ, քննարկվող հարցը ռազմական դրության հետ է կապված, դրա մի քիչ ուշ կանդրադառնամ, այժմ մի քանի խոսք, թե ինչ է կատարվում մեր երկրում և ինչ լրջագույն մարտահրավերների առջև ենք մենք կանգնած. Ես պատկերացնում եմ, որ որոշ ժամանակ հետո մեր զավակները, մեր թոռները դրա մասին ասել են, մեզ հարց են տալու, թե ոնց եղավ 20 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին, որ հանձնվեցին Հայաստանի տարածքի 1/3 չափ հողեր։ Այսինքն երկիր հանձնվեց ըստ էության։ Հայաստանի տարածքի 1/3 չափով հողեր հանձնվեց, զոհվեցին հազարավոր մարդիկ, հաշմանդամ դարձան հազարավոր մարդիկ, անհետ կորածները հազարավոր, ընդհանուր առմամբ 15,000-ի կարգի այս պահին, և այդ ոնց ստացվեց, որ այդ ամեն ինչը եղավ։ Ո՞վ էր ղեկավարը այդ երկրի։ Ես պետք է ասեմ, որ ղեկավարը Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով մի մարդ էր, որը հեղափոխություն էր արել այս երկրում, բա հետո հարց են տալու, բա այդ ոնց եղավ, չկարացավ, ինչ եղավ, այս Հայաստանը հայրը մարշալներ են ունեցել, գեներալներ են ունեցել, հզոր բանակ են ունեցել անպարտելի, ոնց եղավ, այդ ինչ ստացվել, ձեր դրա պատասխանը ես չեմ ունենալու։ Ակնհայտ է, որ պարտվողական քաղաքականություն վարելով, դավադիր քաղաքականություն վարելով, երկիրը կառավարվել է այնքան անշնորք, միջև այդ անշնորք բառից բուն իմաստով, որ դա հասցրել է սրան։ Բայց ամենադժվար հարցը լինելու է, որ ասելու է, բա դու ինչ էիր անում այդ ժամանակ, դու ազգային ժողովի պատգամավոր էիր, բա ինչ էիր անում, և դրա պատասխանը ես չունեմ, թե ինչ եմ ասելու։ Որ ասեմ, որ սենց ելույթներ էինք ունենալու, միայն հարցազրույցներ էինք տալու, դա քիչ կլներ։ Ինչ էինք անելու, դա նշանակում է, որ բաներ կա, որ մենք պետք է չներեինք, միջև վերջ գնայինք, և դրա համար ժողովրդի ուժով եկած իշխանությանը ժողովուրդն էլ պետք է ճանապարհ դնի, ուրիշ ձև չկա։ Եվ եթե հանկարծ մտածում եք, քաղաքական մեծամասնություն, որ հանկարծ դա մարսելու եք դուք, հանգիստ, հլը մյաթ հրապարակում նայենք, տեսնենք, ինչ ա կատարում, քիչ ա, շատ ա, որևէ կապ չունի, հոգեբանորեն ժողովուրդը այսօր շոկի մեջ ա, շոկ ա ապրում, իրաց ողբերգությունը անձնական վիշտ են ապրում, որոշ կարճ ժամանակ հետո պետք ա այս ամեն ինչը դուրս գա, և մենք պետք ա իմանանք ամբողջ ճշմարտությունը, կրկնում եմ, ամբողջ ճշմարտությունը։ Երբ որ ես ասում եմ անշնորհ կառավարում, դա այն նկատի ունեմ, որ 2-2.5 տարվա ընթացքում այնպիսի քայլեր են արվել բոլոր ոլորտներում, քիչ հետո ես կասեմ դրա մասին, և արտաքին քաղաքականության, և ներքին քաղաքականության, և տնտեսական քաղաքականության, մենակ անհասկանալի է, որ էկոնոմիկայի նախարարը, որը իբր արել է տնտեսական հեղափոխություն, մեկ էլ գնում է։ Եթե տնտեսական հեղափոխություն ես արել, քեզ դիշքանշաններով մեդալներ տանք, ասինքն ուր ես գնում դու, հիմա կար այդ հեղափոխությունը, թե չկար։ Ճշմարտությունը պետք է ասել, չեմ ուզում կենտրոնանալ, դրա մասին շատ եմ խոսել, հիմա արտաքին քաղաքականության մասին։ Արտաքին գործերի նախարարի համար հրաժարականը ամենահեշտ բանն էր, մարդը տվեց հրաժարական, տեղակալներն էլ են հրաժարական տվել, իր համար գնում է, եղբայր ուր ես գնում դու, երբ որ նախապատերազմյան ամբողջ փուլում, դու քո բոլոր հարևանների հետ զախողել ես, փչացրել ես քո հարաբերությունները, ինքդ էլ չգիտակցելով, թե ինչ ես անում, ինչ ա ինքնիշխանության ամենաբարձր բաթաթերաբեմ մեկ ստեղ խաղում, տարբեր արժեքներ քարոզելով, տարբեր կոնվենցիաներ, տարբեր մոտեցումներ, ա եթե քաշը չի երիկում, որ դու դրա տակից դուս գաս, և քո անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն ա, ինչ որակի ա քո հարաբերությունը Ռուսաստանի Դաշնության հետ, որակի մասին կարող եք բացատրել, և եթե դու գիտեիր, որ Ադրբեջանը իսկ մեր հատուկ ծառայությունները և հետախուզությունը ամեն ինչ ժամանակին ասվել էր, թե ինչ են նրանք նախապատրաստում, չեմ կարծում, որ չի ասվել, դա նշանակում է մենք հատուկ ծառայություն և հետախուզություն չունեինք, եթե ասել է Թուրքիայի հետ, ուրեմն դու ում հետ ես որպես ռազմավարական գործընկեր, Ռուսաստանի Դաշնության հետ, ինչ որակի ա քո հարաբերությունը, որ կարողանաս պատերազմը սկսելուց անմիջապես հետո դու կանգնացնես, այդ որակի մասին էլ պետք է ասենք, և Զորաբ Մնացականյանը և այլ նախարարներ, քիչ հետո կասեմ, պետք է գան այս ամբիոնում, կլինի փակ, թե բաց, պետք է ասի, թե արտաքին քաղաքականության բնագավառով ինչը չի արել և ում մեղքով չի արել, կարող է ինքը ուզեցել անի, որ չեն թողել, որ անի, դեպքում ինքը շուտ պետք է հրաժարական տար, ոչ թե հողերը տալուց հետո ամենահեշտ բանը հրաժարական տալ գնալն է, եթե կային խնդիրներ, որ չեն թողում, ուրեմն դու պետք է շուտ հրաժարական տայիր, քո որակը ոնց կառուցես, քո հարաբերությունները որակը ոնց պետք է կառուցես, թե չէ հրաժարական տվեցի գնաց հետո։ Ես երբ որ նախորդ անգամ Ջանջուղազյանը ստեղ էր, ասեցի,
Ուղղակի ինքն էլտեղ բյուջեներ դրա համար որ հատ-հատ պետք է գա կեսամբյունից հրաժարական տակ գնա, դա չի նշանակում որ կառավարության ղեկավարը իր տեղում այդ փոփոխությունները ինչ որ բանով արդարացում է, ոչ։ Ինքն է գլխին կանգնած, բայց պետք է գտնվեն պարկես նախարարներ, որոնք ոչ թե ճյուղային գործնեմ ես ասում, այլ որպես ուրեմն քաղաքական գործնեությամբ զբաղվող պետական այրեր պետք է գային եւ ասեն ես համաձայն չեմ ընթացքը ցույց է տալի որ մենք գնում ենք սխալողությամբ եթե այդքան ոչ մի նախարար չի հասկացել կառավարությունում աշխատելով նախարարը չի հասկանում որ մենք գնում ենք աղետի եթե դու այդքանը չես հասկանում ի՞նչ գործ ունես կառավարության կազմում նույն ձևի ես կարող եմ ասել պաշտպանության նախարարի մասին շատ հեշտ է ասել հələ ի՞նչ սարսափելի բաներ ա սпасում հələ կտեսնեք ադրբեջանին Նոր տարած պատերազմներ, նոր տարածներ։ Հետո ինչ եղավ դա։ Այսինքն ինչ ենք ասում մենք դրանով։ Պաշտպանության նախարարն էլ պետք է գա ասի, թե ինչը չի արվել։ Իրան ինքը ճիշտ է ուզեցել անի, իրան չեն թողել, թե ինքը շատ ճիշտ էր անում եւ մենք ստացանք սա։ Սա լրջագույն հարցեր է։ Եթե այս հարցերի պատասխանները մենք չունենանք, մենք չենք կարող հասկանալ ճշմարտությունը ինչու՞մն է եւ դրան գումարում եմ այն, որ այսօր Հայաստանն է կանգնած մեծ աղետի առջև։ Հայաստանը կանգնած է լրջագույն աղետի առջև, որտեղ այն ղեկավարը, որը արդեն սովոր է, որ ինքը չի տիրապետում վիճակին, եւ ասում է վերջնական ակտը, ցենց պետք է լինի։ Իսկ ով ասել, որ Սյունիքի, Զանգեզուրի կամ մյուս հատվածների համար տենց հարցեր չեն կարող առաջանալ։ Լավ էլ կարան առաջանալ։ Արդեն Թուրքիան սովորել է, ինքը տեղադրում է Իդլիբում, ինքը մի հատ մտնում դուս է գալի, մի հատ հրթիռակություն, չգիտեմ ինչ է անում, եւ այսօր էլ մենք չգիտենք թե գլխի կոր, բարոյապես ընկճված, պարտված ղեկավարը, որը գլխի կոր է, ինչ տիպի բանակցություն պետքա վարի մեր ռազմավարական դաշնակիցների հետ։ Բերեմ Մեղրի օրինակը, որի մասին շատ է խոսվում։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը իրականացնում է ոչ թե Իլհամ Ալիևի պրոյեկտը, այլ նրա հոր Հեյդար Ալիևի պրոյեկտը, որը 1980 թվականին, երբ որ նշանակվում է խորհրդային միության նախարարների խորհրդի նախագահի առաջին տեղակալ, դիմում է Մարշալ Յազվին, որը ելնում է պաշտպանության նախարար խորհրդային միության, որպեսի 42 կիլոմետրանոց Նախիջևանից դեպի Զանգելան այդ ճանապարով լայն գրունտային ռազմական ճանապարհ կառուցվի եւ տեղադրելով Նյուվադին արդեն կար ադրբեջանական գյուղեր եւ Իրանովանի դա այդ պրոյեկտը գնա առաջ։ Միայն երջանկայի շատակ Կարեն Դեմիրճյանի ուժեղ հակառակվելու արդյունքում այդ բանը ուրեմն չեզոքացվում, որը հատուկ քննարկման առարկա է դառնում Կենտկոմի քարտուղարությունում, ոչ քաղբյուրոյում, քարտուղարությունում։ Միայն Կարեն Դեմիրճյանի ուրեմն ուժեղ, ուրեմն սկզբունքային արգելակման պատճառով։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Հիշեցնեմ, որ 82 թվի դրությամբ մենք նույնիսկ ճանապարհ չունեինք Քաջարանից դեպի Ագարակ Մեղրի, կար Սադարակից միջև Ջուլֆայի ճանապարհը 160 կիլոմետրանոց, եւ այդ ճանապարհը 82 թվին ենք մենք ունեցել։ Հիմա մենք իրականացնում ենք այն պրոյեկտները, որը Հեյդար Ալիևը ուզում էր իրականացնել։ Բարոյապես եւ բոլոր առումներով տենց ղեկավարը իրավունք ունի թե չունի։ Միտե ողջամիտ չի, որ ինքը մտածի, ասի, եղբայր, արժանապատիվ, ես պարտվել եմ, ես հեռանում եմ։ Եվ երբ որ ես խոսեցի նախարարների մասին, ես ուզում եմ խոսեմ նաև քաղաքական մեծամասնության մասին։ Այսինքն, եթե քաղաքական մեծամասնության այստեղ նստած մեր գործընկերները մնում են, ուրեմն քաղաքական մեծամասնություն ներկայացող իմ քայլը խմբակցությունում, ուրեմն նրանք էլ կիսում են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության, քաղաքական պատասխանատվությունը, այո, եթե կիսում եք դուք, շարունակեք դեթ ուրեմն քաղաքականությունը վարել եւ համարենք որ դուք էլ կիսում եք այդ երկիր հանձնելու, հողեր հանձնելու եւ ապագայում էլի տենց տարբեր բաներ անելու, ուրեմն քաղաքական միսիան, քաղաքական առաքելությունը։ Խնդրեմ, կիսում եք, կիսեք, ձեր գործն է, բայց ես որպես գործընկեր ասում եմ, ժողովուրդն է բերել, ժողովուրդը տանելու է, որովհետեւ դուք կար ժամանակում, ոնց որ ես մի քանի անգամ ասել եմ, 100%-ով, 500%-ով, 1000%-ով մսխել եք ժողովրդի վստահությունը, որովհետեւ մեծ ալիքով հեղափոխական ճանապարհով եկած իշխանությունը կարճ ժամանակ ունի կտրուկ կարգին ազգային պետական ծրագրեր իրականացնելու։ Դա ձեր մոտ չստացվեց։ Հələվի տղամար չկա վեր կենա գաստեղ ասի, մեր մոտ դա չստացվեց։ Մենք պարտվել ենք եւ մենք պետքա հեռանանք։ Դժվարա դա ընդունել եւ ասել է, թե դժվար չի։ Կարծում եմ ակնհայտ է, եւ ես հատուկ վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Երևանի պետական համալսարանի գիտական խորհրդին եւ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությանը, որոնք երկուսն էլ պետական հիմնարկներ են, ակադեմիան հատուկ պետական հիմնարկա, բարձր խոնարհում եւ շնորհակալություն հարգելի գիտնականներ, գործիչներ, որ վեր կանգնեցիք,
որ կարմիր գծերը անցաք, որ դուք չվախեցաք, որ իշխանությունը հեսա ձեր հետևից գալու է, ստուդա, ստուդա, այդ բաները անցել է արդեն, արդեն մենք այդ բանը անցել ենք, որտեղ խնդիրը երկիր ունենալ չունենալու հարցի մեջ է։ Կարծում եմ, մենք կանգրացենք էլի ճակատագրական ուրիշ կորուստերի առջև, եթե մենք մեր սխալը չուղենք, ուրեմն լինելու է ավելի վատ, քան ուզենք այսօր։ Ես քաղաքական մեծամասնությանը կոչ եմ անում, դուրս եկեք տեղից, մի կիսեք այն, ինչ որ արել է Նիկոլ Փաշինյանը։